Բարև ձեզ, ժողովուրդ ջան, խնդրում եմ, շատ-շատ եմ խնդրում, մաքսիմալ տարածեք, ռեփոստ, լայք, կոմենտ, թող տարածվի, մինչև հասնի պատկան մարմիններին։ Ես ուզում եմ դիմեմ Նիկոլին, առողջապահության նախարարությանը, դուք էս մեր պետպատվերները չեք պատրաստվում բացեք։ Ինչի՞ պետք ա մենք նստենք տունը, սպասենք, թե ձեր կամքը երբ ա լրանում, դուք երբ եք ձեր կայֆերը պրծնում, որ մենք կարենանք բուժվենք։ Լսեք դուք, մենք տարին երկու անգամ պետպատվեր ենք ստանում, 23 օրով, որից 17-18 օրն ա աշխատանքային։ Մենք առաջի կարգի հաշվանդամ ենք, հասկանում եք, մենք պետք ա բուժում ստանանք, մեր մկանները թուլանում ա ձեր պատճառով։ Դուք հասկանում եք, մեզ ինտենսիվ բուժում ա պետք, տարին ոչ թե երկուս, այլ 12 անգամ պետք է լինի, կռուգլի տարի քիչ չի, էդի չեք տալի, երկու անգամն էլ կրճատել եք, սարքել եք մի անգամ։ Ինչ եք մտածում դուք, երբ եք բացելու մեր պետպատվերները։ Բացեք, գնանք բուժվենք, 20 քանի հազար հաշվանդամ ունենք, մինչև երբ են այդ հաշվանդամները նստելու սպասեն, տենան Նիկոլն ու Աննան երբ են Չինաստան կայֆերը պրծնում, Ալենը երբ ա անդեղան հետ գալիս, չգիտեմ, են ինչքան զարտուզի բիլկա, երբ եք ետ գալու դուք, երբ եք ձեր կայֆերը պրծնելու, մենք էլ պրծնենք ձեզանից, գետինը մտնեք, պրծնենք ձեզանից, իմանանք պրծել ենք, գնացել եք։ Ինչ եք ուզում մեզանից։ Սաղ կերակ պրծակ անցել եք մեր հաշվանդամության գումարներին։ Եթե չեք կարողանում կառավարեք, հելեք ռադներդ քաշեք, թող ընենց մարդ գա, գոնե մինիմալ կարենանք մենք մեր պետպատվերներից ու մեզ հասանելիք այն ինչ որ մեզ հասնում ա պետության կողմից, կարենանք օգտագործենք։ Ինչ ա 300 հազար դրամը մի հաշվանդամի մի կուրս պարկելը 300, 350 հազար դրամ գումարը փոխանցում կլինիկաների վրա։ Էդ էլ եք ուտում։ Ամոթ ձեզի, գետինը մտնեք դուք։ Ամոթ ա։ Բացեք մեր պետպատվերները, թողեք էս ժողովուրդը բուժվեն։ Էդի մենակ ես չեմ, ես էլ այսօր կարիք ունեմ։ 26 հազար, 25 հազար հաշվանդամ ունենք, որը որ այսօր տունը նստած հերթագրված սպասում են տենան երբ են, որ զանգում են նախարարություն թեժգից, ասում է հերթագրովի կա, ինչ հերթագրովի կա, когда որ պետպատվերի ծրագիրը փակած ա։ Պետպատվերն ուղարկում են, ծրագիրը փակել եք, մարդկանց խաբում, ասում եք հերթագրովի կանչում են, ում են հերթագրովի կանչում, ես հերթագրված եմ, կլինիկան պետպատվերն ուղարկում է, չի կարում ընդունի, ծրագիրը փակած ա։ Ամոթ ա, գետինը մտնեք դուք։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, խնդրում եմ, շատ-շատ եմ խնդրում, մաքսիմալ տարածեք, ռեփոստ, լայք, կոմենտ, թող տարածվի, մինչև հասնի պատկան մարմիններին։ Ես ուզում եմ դիմեմ Նիկոլին, առողջապահության նախարարությանը, դուք էս մեր պետպատվերները չեք պատրաստվում բացեք։ Ինչի՞ պետք ա մենք նստենք տունը, սպասենք, թե ձեր կամքը երբ ա լրանում, դուք երբ եք ձեր կայֆերը պրծնում, որ մենք կարենանք բուժվենք։ Լսեք դուք, մենք տարին երկու անգամ պետպատվեր ենք ստանում, 23 օրով, որից 17-18 օրն ա աշխատանքային։ Մենք առաջի կարգի